Շնորհակալություն Սիրելի հայրենակիցներ Հայաստանում, Արցախում եւ Սյուրքում Մեզանից յուրաքանչյուրը այս օրին մեզ ցավ ապրելով սուքը սկալով պատգամ ունի Մենք շատ լավ հասկանում ենք այս օրի ընթացքում ինչ դավաճանական գործողություններ են տեղի ունեցել Ապագայում մենք նաև հնարավորություն ենք ունենալու մանրակրկիտ տեղեկացնելու ամբողջ աշխարհում, ամբողջ հայությանը, թե ինչ պետք է արվել, ինչ է չի արվել։ Մոնտեն հստակ միտք է եւ պատգամ է թողել։ Սուքը, ամերժը, եթե չկա պայքար, այո, պայքար նաև խաղ ժամանակահատվածում։ Պայքար, որպեսզի կարողանանք բեկումնային փոփոխություններ մտցնել։ Ցավոք սրտի շուտ 2.5 տարի Հայաստանի Հանրապետությունում ձևավորվեց կեղծ օրակարգ մեզ հայրիս մեր երկրի քաղաքացիների շեղելով մենացնելով թե երկրի մեկ խնդիրը Ստամբուլյան կոնվենցիան է Ղազարոտն է ամենաբարձր պաշտոնյաների մակարդակով ընտանիքի ինստիտուտն էին խալխլում եկեղեցին էին քննադատում Պատմության հիմնախնդիրներն էին խալխլում։ Ինչ էիք ուզում սերմանել մեր ժողովրդի մեջ։ Հայ ազգի իր տեսակով միշտ փորձություններ տեսել է։ Եվ չի եղել այնպիսի փորձություն, որ ի վերջո պատվով չաղթարի։ Մեր ժողովուրդը իր տեսակով հաղթող է։ Եվ ուշ թե շուտ մենք ունենալու ենք մեծագույն հաղթանակներ։ Սիրելի հայրենակիցներ, խոսելով հաղթանակից, այսօրվա իշխանությունը, կառավարության ղեկավարը, նախարարները, բարոյական եւ քաղաքական իրավունք չունեն պաշտոնավարելու։ Պարտված անձը, պարտված պաշտոնյան, ախողը, բացթողումների մեջ թարված անձին իրավունք չունեն պաշտոն զբաղեցնելու եւ Հայաստանի Հանրապետություն ներկայացնելու Հայաստանի Հանրապետությունը երբեք ծնկի չի եկել ամենաբարձր վիճակներից կարողացել է ելքեր գտնել քաղաքական գործիչների ձերնդիմախոսների դիկունքում կազմած մարդկանց անձանցին նկատմամբ քրեական գործեր հարուցելով հետապնդումներ կազմակերպելով սադրելով ինչի եք հասնելու Որքան եք պարակտելու մեր փոքր ժողովուրդը չեք թույլ տալու պետք է հեռանաք միավորվելու ենք մեր միասնական նպատակները ձևակերպելու ենք եւ հաջողելու ենք Թուրքը ճշտամին երբեք այս տարածաշրջանում չի կարողանալու իր նպատակները իրականացնել Տարիներ շարունակ մատնանշել ենք որ մեր հիմնական գործընկերների հետ պետք է ազդիվ Եվ ճիշտ քաղաքականություն արեք Ռուսաստանի Դաշնության հետ, տարածաշրջանի պետությունների հետ, աշխարհաքաղաքական կենտրոնների հետ։ Ինչ եք տեսել? Ապաշտոր քաղաքականություն։ Այդ փորձության օրերին քանի պետություն կանգնեց Հայաստանի Հանրապետության կողմը որպես եղբայրական պետություն։ Բոլորի հետ փորձեք ճշտական հարաբերություններ ձևավորել։ Ձեր գնահատականը մեկն է։ Պետք է մեկ օրակարգի շուրջ մտնենք առանց ցնցումների խաղաղ բանակցություններով անցնում իշխանությունները հանձնեք եւ մի բան էլ հստակ ով էլ որ գա որ ուժերն են որ գան դուք թողել եք շատ բարդ վիճակ դուք եք այսօր պաշտոնի կռիվանում դուք եք այսօր կարճը ձեր աթոռներից այս բարդ վիճակը ստեղծել եք եւ խորացնում եք այս վիճակը Տարածաշրջանում արդեն տեսնում են ճշտամի պետությունը, ինչպիսի ռետորաբանություն է զարգացնում։ Փորձում են ներկայացնել Հայաստանին, որպեսի 50 միլիարդ ուժ վճարի, որն է մեր դիվանագիտական պատասխանը, որ սերունդներին եք թողնելու, թե թողնելու եք փախտեք ձեզ բնորոշ զորով, դու չենք տալու։ Հայաստանի Հանրապետությունից ոչ մի պատասխանատու պաշտոնյա չի կարողանալու փախտել։ Բոլորը, բոլորը կրկնում են, բոլորը այդ մեղավորը եղել, պատասխանը տալու։
հայացներ, Մակյավելին մի շատ հետաքրքիր բնութագրումով հանդես է եկել, որ ակտուալ է այսօր, ասում է, երբ թագավորի գլխին թագը մեծ է, իր չափով չէ, իր հակով չէ, դա ընկնում է աչքերին, եւ թույլ չի տալիս, որպեսզի նա տեսնի իրականությունը, հետո նա ընկնում է բերանին, եւ փակում է, չի թողնում իրականությունը խոսել, նրանից հետո ընկնում է վզին, պարանոցին, այդ ժամանակ արդեն ժողովուրդն է տեսնում, եւ ժողովուրդն է խոսում, եւ այդ թագը նրան է խեղդում, մենք հաջողելու ենք, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, աշխարհասփյուռ հայությունը հաջողելու է եւ հերաշտելու է բոլոր դավաճաններին եւ մենք ունենալու ենք նորանոր հաջողություններ եւ հաղթանակներ։ Գիրելի այրինակիցներ,